Բացարձակ ոչ մեկը։ Ես նիկոլական եմ։ Այսինքն ձեր ձայնը Դե դուք պետք է արդեն ընդունեք, ինչ ասեցի։ Նիկոլ Փաշինյանին, Ոչ իշխանական իհարկե։ իսկ ում։ Ոչ, չեմ ասի։ Միայն նրա համար, թեկուզ միայն նրա համար, որ իրեն չթիրախավորեն։ Տեսնում եք ինչ է կատարվում, համատարած բոլորին բանտերն են գցում։ Կարապետյանին դժվար թե թույլ տան դուրս գա մինչև այդ ընտրությունները։ Մնացածներից ես համեպատասխան մարդ չեմ գտնում։ Չեմ գնալու ընտրության, որովհետև անիմաստ եմ համարում։ Սամվել Կարապետյանը իր ինչ որ կուսակցություն կամ ինչ որ դաշինք ավելի հակված եմ դեպի իրենց։ Իսկ ում ձայն չեք տա։ ԿՊ-ին միանշանակ։ Քաղաքացիական պայմանագիր բավարարված եք։ Եթե Սերժ Սարգսյան լինի, անպայման իրան։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Այս անհավանական դեբիլներին։ Ոչ մեկին մեղքի տակ չեմ ընկնի։ Սարոյանին ոսկի։ Մարդ հարած ունի։ Անում է, փաստացի անում է։ Ռոբերտ Քոչարյանին միայն ու միայն։ Երևի ոչ մեկին։ Ավելի շատ նոր ուժերին ձայն կտամ։ Որը որ ժողովրդի դարդու ցավի պետության ժողովրդի հետ անցան պետական մարդ կլինի։ Երևի Արամ Սարգսյան կամ Մարուկյան, չգիտեմ։ Նիկոլեն չէ 100%։ Նիկոլն էր եկավ, սաղս գնացինք Նիկոլ ընտրեցինք, բայց հիմա ընդհանրապես, որտեղ իր խոստումները ինքը բացարձակ ինքը լրիվ մոռացել է, լրիվ։ Ես թքած ունեմ ամեն ինչի վրա։